Բարև բոլորին։ Եթե հիշում եք, երեկ ես գնացել էի և առավոտվա ժամը 6:30-ից հերթ էի կանգնել, որպեսզի ժամը 11-ին կարողանամ գնալ և վայելել այս ամենահայտնի փանքեյքները։ Եվ այսպես ժամը եկավ և ես գնացի։ Ինչ կարող եմ ասել, ռեստորանը ինքը շատ փոքրիկ է, պուճուրիկ ստոյկա է և ները պատրաստում էին փանքեյքները։ Ինչ կարող եմ ասել, փանքեյքների պատրաստումը շատ հետաքրքիր էր, որովհետև քո դիմաց պատրաստում են փանքեյքները։ Շատ հետաքրքիր այսպիսի ձվով ոչ քաղցր փանքեյք կար, բայց ես քաղցր ընտրեցի։ Կարող եմ ասել, որ փանքեյքի ցուցադրությունը շատ հետաքրքիր էր, բայց ռեստորանը ինքը փոքրիկ էր և փանքեյքը շատ գեղեցիկ է տեսքով, բայց ես չեմ կարող ասել, որ դա իմ կյանքի կերած ամենալավ փանքեյքն է։ Այսպես ասած, սովորական փանքեյքն էր, որի համար ինձ թվում է, եթե դու գնում ես Ասակուսայում ես մնում և քո հոթելը Ասակուսայում է, արժի գնալ իհարկե, առավոտը արթնանալ, բայց եթե դու մի քիչ հեռու ես ապրում, հաստատ չարժի գնալ հասնել այնտեղ այս փանքեյքների համար։